מכירה את זה. טכני. Also for them. Շնորհակ եմ բոլորի, շնորհակալություն. Դասից լավ ժամանակներից չեք սկսում, ինչից եք սկսելու? Դերևս նախնական զրույց ունեցել ենք պարոն վարչապետի հետ եւ հիմնական, այսպես ասեմ, ուղղությունները, որոնք նախանշել ենք, նախարաջին հերթին երևի թե նորմատիվ ակտերի փոփոխություն, այդ թվում հանրային խորհրդի մասին օրենքի փոփոխություն, դա կընդդրի բնականաբար նաև կանոնադրության եւ այլ ենթաօրեն սրական ակտերի փոփոխություն։ Ինչու եմ խոսում սրա մասին, որովհետեւ հանրային խորհրդի արխիվ դրված են խնդիրներ, թվարկված են եւ առաքելությունը եւ այն գործիքները, որոնց միջոցով նա իրականացնելու է, բայց լիքը հարցեր անորոշ են։ Տեսեք, ես կազմի փոփոխության մասով ես չէ, որ այդ որոշումները կայացնում եմ, գիտեք, հանրային խորհրդը բաղկացած է 45 անդամից, 15 նշանակվում են կառավարության կողմից, 15 նշանակվում են քաղաքացիական հասարակության եւ հասարակության կողմից, եւ մյուս 15 նշանակվում են այդ 30 նշանակված անդամների կողմից։ Թերևս կազմի փոփոխություն կարող է տեղի ունենալ այն դեպքերում, եթե որոշ գործընկերներ համարեն, որ իրենք չեն աշխատելու այդ կառույցում, ինչպես ասենք ձեզ հայտնի դեպքերը եղան, մեր հարգելի գործընկերներ Պապկենը Պիպոյան կամ Կարենը Զադոյան այդպիսի հայտարարություններ արեցին։ Նայեցեք, ես հիշում եմ, որ նախկինում ինձ այդ հարցադրություն դուք հերթել եք, որ մտադրություն ունեք դառնալ հանրային խորհրդի նախակա։ Ցանկությունից չէ։ Իսկ ոնց ստացվեց։ Տպավորություն կա, որ ձեր ջանքերը իզուր չանցան, նշանակվեցիք, որովհետև միշտ ասում են, որ Ստեփան Սափարյանը գովերգում է Նիկոլ Փաշինյանին, նրա կառավարության հեղափոխական թիմին, եւ հաստուրան հիմա ստացավ բաղձալի պաշտոն։ Ես այդպիսի ջանք չեմ ունեցել, համաձայնելով նշանակվել հանրային խորհրդում կառավարության կողմից դեռևս տարի սկզբին, իմ մոտ մեկ ցանկություն է եղել, իհարկե շնորհակալ եմ եղել, որ գնահատվել այն փորձագիտական հմտությունները կոնկրետ անվտանգության, հակամարտությունների եւ այլ ոլորտներով, որոնցով ես զբաղվում եմ տասնամյակներ շարունակ։ Այդուամենայնիվ իմ կողմից ոչ մանկության երազանք է եղել դառնալ հանրային խորհրդի անդամ, առավել եւս նման նպատակ չի եղել դառնալ հանրային խորհրդի նախագահ, որի ուղղությամ որևէ ջանք գործադրեի։ Հետևաբար զուտ այսպես պատասխանեմ, ուղակի չեմ մերժել Հայաստանի Հանրապետության վարչապետի առաջարկությանը, ինքն էլ կառավարության նիստում հասկացրեց, որ գոնե ինք այն մարդկանցից մեկն է, ով հավատում է, որ այդ մարմինը կարող է արդյունավետ աշխատել, այս թեմայով մենք եւ հանրային խորհրդի անդամ նշանակվելիս եւ նաեւ օրեր առաջ ունեցել ենք զրույց, ինքս առաջին հերթին ինձ եւ առաջին հերթին հանրության այն անդամներին, ովքեր համարում եմ, որ այդ մարմինը ընդհանրապես պետք է վերացնել, փորձելու եմ հակառակ ապացուցել, ինչպես նշեցի, ինքս ինձ եւ նաեւ հանրության մյուս անդամներին։ Ասում են դուք շահագրգռված եք, որ Վազգեն Մանուկյանը հեռանա։ Ես որևէ մեկի հեռացմամբ շահագրգռված չեմ եղել առաջին իսկ օրից, եթե վատ եք հետևել հանրային խորհրդի գործունեության ցավոք սրտի, առաջին իսկ օրվանից իմ ցանկությունն է եղել հստակեցնել, թե մենք ինչով ենք զբաղվում այդ կառույցում։ Ինձ համար անհասկանալի է եղել, որ որպես քաղաքագետ նշանակված լինելով այդ մարմնում, ականատես եմ եղել այդ մարմինը քաղաքական խաղերում օգտագործելու անթակույս նկարտումների, եւ դրա գագաթնակետը այն էր, երբ վերջին նիստում, որին չգիտեմ հետևել եք թե չեք հետևել, ենթադրում եմ, որ չեք հետևել, այլապես այդ հարցը չեր լինի, այդ նիստում Վազգեն Մանուկյանը ինքը շահադրեց մի բան, որին ես չէի կարող չնդիմանալ, դա հանրային խորհրդի առաքելության վերասահմանմաններ վերաբերվում եւ նրան, որ հանրային խորհրդի առաքելությունն է հասարակությանը դեմ տրամադրել իշխանություններին, այսինքն ընդդիմանալ իշխանություններին։ Հետևաբար, թույլ տվեք հարցին միջև վերջ պատասխանեմ, Վահե, հետևաբար հակասությունները հանրային խորհրդի նախագահի հետ հասել են գագաթնակետին այդ հայտնի ելույթից հետո, երբ ակնհայտ է եղել, որ իմ եւ իր պատկերացումները հանրային խորհրդի վերաբերյալ տարբեր են, որ իմ եւ այլ գործընկերների, ովքեր հանրային խորհրդը պատկերացնում են որպես ընդդիմադիր կուսակցություն,
բառացիորեն ես Վազգեն Մանուկյանին նկատի ունենք։ Միայն Վազգեն Մանուկյանը չի այդ ելույթը ունեցել, նման ելույթներ ունեցել են շատ այլ գործընկերներ։ Հետևաբար, այն գործընկերները, որոնք կշարունակեն ուղղակի հանրային խորհրդը դիտարկել որպես ոչ թե խորհրդատվական մարմին սահմանադրորեն նախատեսված կառավարությանը եզրակացություններ, առաջարկություններ ներկայացնելու, այլ ուղղակի քաղաքական խաղերին մասնակցելու, ապա իհարկե այդ պարագայում կամ ես պիտի այնտեղ անելիք չունենամ, կամ հանրային խորհրդի տվյալ անդամները։ Իսկ երբ որ խաղակալոները հստակեցվեն, ինչի մասին ես խոսեցի, հա, երբ արդեն նորմատիվ ակտերի փոփոխություններ իրականացվեն, եւ որից հետո հասկանալի լինի, որ թե ով այնտեղ անելիք ունի, այդ դեպքում իհարկե նրանք, ովքեր կմնան, բարի ճանապարհ մեզ բոլորիս, ովքեր կգնան, բարի ճանապարհ իրենց քաղաքական ընդդիմադիր գործունեություն ծավալելու առումով։ Ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ իշխանության եւ Նիկոլ Փաշինյանին, այսպես ասած, դրանները վերաբերվում հարցը։ Ինչ վերաբերվում է ձեր հարցում արկա այդ բանին, որ ջանք գործադրելիս ջանք չեմ խնայել, ասեմ ձեզ, իմ այո, ջանք չեմ խնայելու պաշտպանելու այն հեղափոխությունը, որը եղել է հանրության մեծագույն մասի սպասելիքը, այն հեղափոխության, որի տոնակատարությունները հենց այս հրապարակում էին տեղի ունենում, իդեմս նախկին իշխանության ճանապարելու, և հեղափոխությանը պաշտպանելը, որքանով կհամընկնի նոր կառավարության գործողությունները պաշտպանելու, սա կախված կլինի թերևս կառավարությունից, ով կշարունակի հավատարի մնալ այդ արժեքներին։ Նախկին իշխանության ժամանակ, երբ որ հանրային խորհուրդը ստեղծվեց, շատ քննադատում էին, որ այդ խորհուրդը ստեղծվել է, հա, Վազգեն Մանուկյանին կամ X անձին պաշտոն տալու համար եւ կառավարությանն ու գովք անելու, կցորտ լինելու, համենայն դեպս դժվար թե հիշենք, դուք ինքներդ գուցե բանանեք։ Մեր պատգամավոր եղած ժամանակ այս իշխանության ժամանակ ինքը դարձավ կարևոր, հա, մարմին, ինչա, եւ ինչու դուք չհրաժարվեցիք այն ամենայնիվ, անդադ կներեք ավարտեմ, խոսակցությունները կգնան եւ կարծիքները գուցե եւ արդարացյուն կլինեն, որ ի վերջո ձեր պայքարը նախագահ լինելու համար էր այս խորթում, ձեր դուք ասացիք ձեր երազանքը չի եւ այլն, բայց կարող էի կարծիք։ Պնդում եմ, կրկնում եմ, հայտարարում եմ, որ որևէ կերպ մինչև 4-5 օր առաջ, այսպես ասեմ, ժամկետը, երբ անակնկալ այսպես առաջարկություն ստացվեց զրուցելու վարչապետի հետ, մինչև այդ պահը որևէ ձևով իմ մտքով չի անցել, որ սա այն կարգավիճակն է, որը ես կուզենայի զբաղեցնել իշխանության մեջ։ Միայն դուք կարող եք այնպես ո՞նց ասեմ, թե ես միակ եւ մինուճար այդպես եւ անփոխարինելի մարդու համբավ ունեմ, բարեբախտաբար այդպես չէ եւ հուսամ այդպես չի լինի երբեք, հուսամ շատ ավելի լավ տեխնատուներ կլինեն հանրային խորհրդի նախագահի եւ անդամների համար, բայց մի բան ակնհայտ է, որ երբ ես ասում են, թե դու ինչու ես քննադատում թավշյա հեղափոխության կամ կառավարության այս կամ այն գործելակերպը, իսկի տարբերություն այլոց նաև ոմանք ֆիքսում են, որ ես որոշ հարցերում քննադատում եմ, բնականաբար չես կարող ուղղակի զուտ լինել քննադատողի դերում, եթե կա որոշակի առաքելություն, որտեղ քո մասնագիտական կարողությունները կարևոր են։ Ես երբեք կաշկանդված չեմ եղել։ Ես երբեք կաշկանդված չեմ եղել։ Նայեք, քննադատությունը եւ քաղաքական ընդդիմախոսությունը տարբեր բաներ են։ Հանրային խորհրդի մասին օրենքը պահանջում է, այսպես կոչված մեզ հայտնի մեծ քաղաքականության մեջ, ընդդիմություն, իշխանություն եւ այսպես այլ խնդիրներով, այլ կոնֆլիկտներով, որոնցով դու հանդես ես գալու որպես արբիտր կամ կամուրջ կառավարության եւ հանրության միջեւ, դարձերում պիտի քաղաքական չեզոքություն պահպանես, բայց դա չի նշանակում իհարկե համաձայն լինել կառավարության բոլոր գործողություններին։ Պարզապես դուք շարունակելու եք, համարում եք, պարոն Սաֆարյան։ Հայտարարեց նաև, որ ասաց, երբ որ ինքը ձեզ ներկայացնում էր, ասաց, պետք է վերջ տրվի այսպես քաղաքական առևտրին, հա, որ օրինակներ վերեց։ Ես եւ նաև խոսեց, ասաց, սա վերջին հնարավորությունն է ապացուցելու, որ հանրային խորհրդը իրոք պիտանի մարմին է։ Երկու հարց ունեմ։ Կարծում եք հանրային խորհրդում նախկինում այդպես քաղաքական առևտուր է գնացել, ինչի մասին խոսեց վարչապետը, եւ երկրորդ, եթե չստացվի հա աշխատանքը համոզել
կարծում եք, որ գիտեք, որ սահմանադրությանը այսպես փոփոխվում է։ Ինքը քաղաքական առևտուր, արդյոք նոր սահմանադրությունը մեթեվաբար պետք է բացառել հանրային խորհուրդը։ Ամենևին չհավակնելով մեկնաբանելու վարչապետի խոսքերը, թե ում ի նկատի ուներ, ես կարող եմ ենթադրել, որ խոսքը վերաբերվում է 2008 թվականից հետո տեղի ունեցած զարգացումներին, որի արդյունքում ստեղծվեց հանրային խորհուրդը եւ քաղաքական առևտուր թերևս ի նկատի ուներ, հիշեցրեց մեկ այլ նախադասություն, որ եթե ինչ չնշանակեք որևէ տեղ, ապա ես ընդդիմություն կդառնամ, դա ոչ միայն վերաբերվում էր այսօր նախկին իշխանության ներկայացուներին, ովքեր առաջարկում են նման գործարքներ, այլ ենթադրում եմ, որ քանի որ խոսքը վերաբերվում էր հանրային խորհրդի նախագահի նրան տրված շանսի եւ այլ բաների մասին, ենթադրում եմ, որ խոսքը վերաբերվում էր հենց այդ շրջանին, Վազգեն Մանուկյանին, այո, Վազգեն Մանուկյանին, ում հանրային խորհրդի նախագահ նշանակվելը համենայն դեպս ըստ վարչապետի եղել է քաղաքական տորգի արդյունք, թեպետ դա ըստ վարչապետի չէ, որովհետեւ հանրության շրջանում եւ նաեւ մեր կողմից 2009 թվականին, երբ ստեղծվում էր այդ մարմինը, բազմիցս այսպեսած դժգոհություններ են արտահայտել, որ հանրային խորհուրդը ստեղծվում է ուղղակի ինչ-ինչ մարդկանց քաղաքականության մեջ պահելու եւ իշխանության կողքին պահելու համար։ Թերևս վարչապետի խոսքը քաղաքական տորգի մասին կարող եմ համարել ուղղակի այս խնդրին վերաբերվող։ Սոցիալական ցանցում ոչ միայն ակտիվ եք, նաեւ երբեմն ձեզ նաեւ քննադատում են, որ դուք անընդունելի բառապաշար եք օգտագործում։ Ես դրանից մեկի մասին խոսեցի։ Քաղաքական, հա, փոխվելա պարոն Սաֆարյանը, շարունակելու։ Եթե դուք ակնարկում եք 3 շրջանառության մեջ դրված սկրինշոտերը, ապա դրանք եղծված են։ Ուրեմն միջև այդ էլ դուք, չէ, ես չեմ հերկելու, որ որոշ կոշտ գրառումներ արել եմ, մեղմ ասած, որպես հանրային խորհրդի նախագահ, իհարկե ոչ, բայց իմ ասելիքի բովանդակությունը, հավատացնում եմ ձեզ, երբեք չի կարող փոխվել։ Ես գիտեմ նույն բանը ձևակերպել տարբեր լեզուներով, կփորձեմ անել դա։ Երեկվա սքրիների մասին էլ, երեկվա սքրինշոտերը, դրանք ֆոտոշոփված են, դրանք վերաբերվում են մի անձի, որը հենց ինքը անցնում է բազմաթիվ քրեական գործերով ի դեպ ձեր տեղեկությունների համար, այդում եւ լրագրողներին եւ նրանց ընտանիքներին սպառնալու վերաբերվող, այդ անձը թաքնվում է այժմ Հայաստանի Հանրապետության արտարադատությունից, եւ նրա պատի հետ կապված Ռոբերտ Ավակյան, նրա հետ կապված, այո, այդ անձի հետ միասին, այո, հենց այդ անձի հետ, այո, հենց ես կարող եմ ձեզ չասեմ անուններ, պատգամավոր եւ լրագրող, այո, ձեր գործընկերներին սպառնալու ֆիզիկական հաշվեարդարի, ընտանիքին վերաբերող զրպարտության տեղեկություններ, այսինքն այդ անձը, որի պատին իբրև թե պատրաստվել է այդ սքրինշոթը, ինքը հնտրվում է Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների կողմից, եւ ես զարմացած եմ, որ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները շարունակում են չհետևել սոցիալական ցանցերին եւ չտեսնել, որ այդ հանցագործություններով մեղադրվող անձի անվան շրջանառությամբ որոշ հայտնի շրջանակներ արդեն այն մարտիկ, ովքեր տարածում են, հերթական կեղծիկներ են տարածում։ Եթե խոսքը վերաբերում է նման սքրինշոթերի մասին, ես կարող եմ հիշեցնել, որ նման բաներ տեղի ունեցել նաև 2016 թվականին, երբ նույնիսկ իմ անունով կեղծ էջ էր բացվել սոցիալական ցանցերում, իմ անունից կրկին կերծվել էին սքրինշոթեր։ Հետևաբար, եթե խոսքը սրա մասին է, ապա ես սրա համար պատասխանատու չեմ եւ հորդորում եմ բոլորին, այդում եւ ինձ համակրող եւ չհամակրող բոլոր մարդկանց, ուղղակի լրջորեն չվերաբերվել նման բաներին։ Ինչ վերաբերվում է սկզբունքային դիրքորոշումներին, դրանք երբեք չեմ թաքցրել։ Ուղղակի դրանց ռեզուլտ փոխվի։